Զարուհի Փոստանջանի ղեկավարած Երկիր Ծիրանին այսօր դիմել է կենտրոնական ընտրական հանձնաժողով, պահանջելով անբավեր ճանաչել Երևանի ավականու ընտրությունների արդյունքները։ ԿՀ-ում կուսակցության լիազոր ներկայացուցիչ Արմեն Գաբրիելյանն Ազատության հետ զրույցում կարծիք հայտնեց։ Մայիսի 14-ին տեղի են ունեցել լայնամասշտաբ խախտումներ, որոնք ազդել են ընտրությունների արդյունքների վրա։ Գաբրիելյանը վստահեցրեց, որ իրենց թեկնածուներն ու վստահված անձինք ունեն խախտումների վերաբերյալ վկայող հիմնավոր փաստեր։ Զած այն բանից, որ արդեն իսկ ընդդրված քվեաթերթիկներ են բաժանված եղել նախապես ընդրողներին, որոնք ներս են մտել քվեախցեր, եղել են խախտումներ ընդրակաշարքի ձևով 13-14-ի առավոտ, մեր աշխատակիցների, մեր թիմի կողմից այսպես ասած մոնիտորինգ է իրականացվել և Երևանում գտնվող 474 տեղամասերից ուսումնասիրվել են գրեթե բոլոր տեղամասերը և պարզվել է, որ 40% տեղամասերում չհրգիզվող պահարաններ, որոնք իպա են հանձնված եղել ոստիկաններին, չեն գտնվել տեսախցիկի նկարահանման շառավիղում։ Երկիր Ծիրանի կուսակցությունը դեռ չի հայտարարել, կվերցնի ավականու ընտրությունների արդյունքներով ստացած 5 մանդատը։ Արմեն Գաբրիելյանի խոսքով որոշումը պետք է կայացնի կուսակցության գերագույն մարմինը։ Դա պետք է բախի ավականու անդամների ցուցակում ընդգրկված ավականիների կարծիքը հաշվի առնելով։ Գաբրիելյանն ասաց, Զարուհի Փոստանջյանն ու նրա դուստրը Լիլիթ Դրամփյանը գտնվում են Արմենիա բժշկական կենտրոնում, բժիշկների հսկողության տակ։ Գաբրիելյանն Ազատությանը տեսանյութ է փոխանցել, որտեղ տեսանելի է падգամավորի ոտքերի եւ ձեռքերի ուսի հատվածում եղած կապտուկները։ Երկիր Ծիրանի կուսակցության ներկայացուցիչի խոսքով Փոստանջանի դստեր մոտ ուղեղի ցնցում է ախտորոշվել, նա ստացիոնար բուժում է ստանում։ Ընտրությունների օրը ընտրակաշարքի բաժանման ահազանգի հետքերով Փոստանջանը դստեր հետ մտել էր Երևանի քաղաքապետի հանրապետական թեկնածու Տարոն Մարգարյանի ավանի շտաբերից մեկը։ Փոստանջանի խոսքով նախ ՀՀԿ ներկայացուցիչներն են իրենց նկատմամբ բռնություն գործադրել, ապա նաև իր ահազանգով շտաբ եկած ոստիկանները, այնտեղից հրելով, քարշ տալով դուրս բերելիս։ Արմեն Գաբրիելյանի խոսքով երկու օր ոստիկանները չեն այցելել հիվանդանոց, լսելու Փոստանջանին եւ նրա դստերը։ Այն պարագայում, որ նույնիսկ Լիլիթ Դրամփյանը հայտարարել է բռնի ուժ գործադրելու հետևանքով գլխի հարված է ստացել, ականատեսների պնդմամբ ես ինչ կանով, որ իրազեկված եմ եւ տեղեկացված եմ, հարվածը կբել է ոստիկանության մեքենային։ Այսինքն ըստ երևույթի մեքենա հրելու ուժ գործադրելու ընթացքում է դա տեղի ունեցել։ 20 տարվա փաստաբանական պրակտիկայից հայտնի չէ մի դեպք, երբ որ ոստիկանությունը անմիջապես մի աշխատակից չուղարկեր, ու այդ աշխատակիցը անմիջապես չսկսեր այնտեղ նախ եւ առաջ դուժած անձից, իսկ հետո նաեւ մնացածներից, ովքեր ականատես կարող են լինել, բացատրություններ վերցնել։ Ալումյանի կարծիքով տեղի ունեցածը կարելի է գնահատել ընդհուպ որպես պաշտոնական դիրքի չարաշահում այն ոստիկանների կողմից, ովքեր պարտավոր են հրահանգ տալ հետաքննիչներին կատարելու քննություն։ Ինչու իրենք այդ հրահանգը չեն տվել։ Ես ենթադրում եմ հենց նրա համար, որովհետև Տիկին Փոստանջանը հայտարարել է, որ այդ բռնությունների իրարողները եւ այդ մարմնական վնասվածքները հավանաբար պատճառողները հենց եղել են ոստիկանները։ Ոստիկանության լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը Ազատությանը տեղեկացրեց, ընտրությունների օրը Արմենիա բժշկական կենտրոնից հաղորդում ստացել են, որ իրենց մոտ են տեղափոխվել Զարուհի Փոստանջանն ու Լիլիթ Դրամփյանը։ Փոստանջանը նախաբազուկների սալջարտ, նրա դուստրը գլխուղեղի ցնցում սալջարտ ախտորոշումներով։ Ահարոնյանի խոսքով Զարուհի Փոստանջանը հայտարարել է, որ ծեսի է ենթարկվել ավանի ընտրատարածքում։ Նոր Նորքի բաժնում ըստ ոստիկանության ներկայացուցչի նյութեր են նախապատրաստվել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն եւ այլ անհրաժեշտ գործողություններ։ Նյութերն ուղարկվել են դատախազություն։ Աշոտ Ահարոնյանն այնուհանդերձ չնշեց, որ ոստիկանները այցելել են հիվանդանոցում գտնվող Փոստանջանին եւ նրա դստերը։ Տեղեկացրեց, որ հանրապետականի նախընտրական շտաբում տեղի ունեցած միջադեպով ոստիկանապետի հանձնարարությամբ ներքին անվտանգության վարչությունում ծառայողական քննություն է կատարվում։ Հատուկ քննչական ծառայության մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանն Ազատությանը փոխանցեց, որ Զարուհի Փոստանջանի եւ նրա դստեր մարմնական վնասվածքներ ստանալու մասին նյութեր չեն ստացել։ Ոստիկանությունից նյութեր են փոխանցվել Փոստանջանին վերաբերող երկու այլ դեպքերով։
Դրանցից մեկի համաձայն Տարոն Մարկարյանի ավանի շտաբի ներկայացուցիչը հայտարարել է, որ Երկիր Ծիրանիի ղեկավարը առանց թույլտվության ներխուժել է շտաբ վնասել գույքը, երկրորդով քաղաքապետի Թեկնածու Փոստանջյանն է ահազանգով շտաբ մեկնած ոստիկաններին հայտնել, որ այնտեղ ընտրակաշարք է բաժանվել։ ՀԿՑ-ում այժմ ուսումնասիրվում են քրեական գործ հարուցելու հիմքերը։ Չեք մարսելու։ Մարսեցին արդեն, տարան իրականացրել։